Մինչ կառավարությունն այդ թվում նաև ներաբարգված Հայաստանի անդամ նախարարները մերժում են Հոհիդայի և ժառանգության օրենսդրական նախաձեռնությունը 100% համամասնական ընտրակարգի անցնելու վերաբերյալ, ԲՀԿ-ի խորհրդարանական խմբակցությունը ազգային ժողովում պատրաստվում է այս հարցի շուրջ լսումներին, որոնց անցկացման համար նաև ինքն էր դիմել օրենսդրի ղեկավարին։ Այս քայլը ԲՀԿ խմբակցությունը հիմնավորել էր իր կուսակցական ծրագրով, որում կարևորում էր անցումը 100% համամասնական ընտրակարգի։ Ուրեմն ինչու են ԲՀԿ-ական նախարարները շեղվել կուսակցության ծրագրից, արդյոք խնդրի շուրջ ԲՀԿ-ում չի կայացվել քաղաքական որոշում։ Ի պատասխան մեր այս հարցի ԲՀԿ-ից Նաիրա Զոհրաբյանն ասաց. Կառավարությունը ներկայացված մեր նախարարների հետ հարցի վերաբերյալ քննարկում չենք ունեցել։ Մենք ասել ենք, որ ֆրակցիայում մենք կքննարկենք անպայմանորեն խնդիրը միջև խորհրդարանական լսումները։ Մենք բոլորովին գիտենք, թե կառավարությունում ինչպես են ընդունվում անցնում նախագծերը, եթե իրենք վերապահում չեն ունեցել, հարցը կարող եք ուղղել իրեն, բայց ես հաստանում եմ, որ իրենք վերապահում կարող է եւ չունենան, որտեղ հարցը դեռևս չի քննարկվել խմբակցությունում։